Մենք ուղղակի այս պահին սատարում ենք։ Մանավանդ կանանց, որովհետև կինը մնում է կին, մանավանդ նեկուսացված է, սահմանափակ է, եւ այս միամսյակը թող ունենա հնարավորություն որոշակիորեն ուրախանալու։ Իսկ ինչ եք պատրաստել ինձ համար դեպի դա։ Խաղցրավենիք, ծաղիկներ, դե ծաղիկները անպակասած եւ ճիշտ ասած խախոտ։ Մենք ձգտում ենք այսօր ընդամենը ուրախություն պարգևել։ Կարևորությունը մարդկային արժեքներն են, որովհետև ըստ սահմանադրության դատապարտվածը մեկուսացված է, բայց քաղաքացի է, վերադառնալու է հասարակություն, ու ինքը պետք է տեսնի, որ մենք հոգեպես սատարում ենք իրենց։ Եթե ինքը չտեսնի, գուցե զլանա, գուցե հուսահատվի, գուցե իր կյանքը իր համար, ասենք, արժեքը կորցնի։ Մենք փորձում ենք սատարել մարդկանց։